Անընդհոր եւ որդվո եւ փոխվում սեր փո ամեն։ Սիրելներ, ես հստակ ուզում եմ իմանանք, որ ես երրորդ կիրակին ա վերափոխման եւ մենք ես վերափոխման տոնից մեր քաղաց հիմնական դասը սա է, որ բոլորս պիտի վերափոխվենք։ Բոլորս նյութական մարմին պիտի ստանանք եւ կանգնենք Աստծո դիմաց եւ պիտի դատվենք մեր գործերի համապատասխան։ Եվ Քրիստոսին իսկապես պիտի փառկտանք։ Այսօրվա տոնը մեր եկեղեցում մի քիչ անհասկանալի է, բայց օրթոդոքս եկեղեցիների մեջ շատ ընդունելի է այս աստվածամոր գոտիի գյուտը։ Այս վերջերս մի ամիս էլ, երկու ամիս էլի բերել էին Մոսկվա, լիքը մարդ հերթ էր կանգնել ու նայել էր, հլը տեսնենք, եթե լավ սիրուն նկարը լի բոլորի տանք, աստվածամոր գոտին։ Ինչ հետաքրքիր է, եկեղեցին բաներ ա պահում, սրբություններ աստվածամորից, և դրանով ուրախանում են մարդիկ։ Մի օր մի հատ տգեղ պատմություն ա, բայց ես ամոթ բանը էլի, ասեցի, մամա այդ նկարը կբերես, չէ ասեց, որ մեռելա, ինչքան նկար ունի, ճղել ենք ու վառել ենք։ Ես էլ հիշատակը պահելու մի ձև ա, բայց լավ ձև չի, բայց աստվածամոր գոտին, որ տեսնում ենք, մեր մամայի գոտին ա, ուրախանում ենք։ Այսօրվա եկեղեցու ընթերցվածքը ուզում եմ իրար հետ կարդանք, այս կամած բան մի քանի անգամ կարդացի, Աստված սրտիս մեջ բաներ դրեց, որ ձեր հետ կիսվեմ։ Անընդհոր եւ որդվո եւ փոխվում սրբո ամեն։ Նույն օրը, երբ երեկո եղավ, ասեց աշակերտներին, եկեք ծովի մյուս կողմը անցնենք։ Նրանք էլ ժողովուրդը արձակելով, վերցրին նրան, որ արդեն նավու մեջ էր, և ուրիշ նավակներ էլ կային նրա հետ, մեծ փոթորիկ է լավ, և ալիքները նավու վրա են գալիս, այնպես, որ գրեթե նավը լցվում էր, ինքը նավի հետևի կողմում բարձի վրա քնել էր, արթնացրին նրան ու ասին, Վարդապետ, հոգդ չէ, որ կորսվում ենք։ Ելնելով սաստեց հովին ու ծովին և ասեց, դադարիր, լուր մնա։ Հովը դադարեց, մեծ խաղաղություն եղավ։ Եվ նրանց ասեց, ինչու այդպես վախկոտ եք, ինչպես կլինի, որ հավատք չունեք։ Նրանք խիստ վախեցան ու ասին իրար, արդյոք ով է սա, որ հովն ու ծովը սրան հնազանդվում են։ Ուստի մի քիչ շատ ա խոսում վախերի մասին, ես կուզեմ, որ իրար հետ քննենք այս վախերի հարցը։ Պատմությունը շատ պարզ է, բայց մի քիչ բարդույթ կա, չգիտեմ ծովի օվկիանոսի վրայով ով ա քայլել, ով ա գնացել, ատենց ես 7 օր նավարկել եմ խաղաղ օվկիանոսում, շատ հետաքրքիր է, մազալու եմ, հենց հասանք Ճապոնիա, Խաբարովսկից, Վլադիվաստոկից, ասեցին, ես ինչ փոթորիկն ա գալու, ես նավ ասեց, հոսկա նավ էր, խաղալիքի նման ասես քցեց բան արեց, մեկ էլ եկան ասին, ուրախացեք, այդ փոթորիկը չէր, կողքով ա գնացել, ինքը հենց լավ է, էլի լավ ենք մրցել։ Այսինքն, շատ կարևոր է, որ դուք իմանաք, որ ամենահսկա նավերը աշխարհում, ամենամեծը, սարքածը, Տիտանիկը կործանվեց, հնարավոր է, որ բոլորն էլ կործանվեն։ Գրված է, մեզ թվում է, որ եթե Հիսուսը մեր մեջը մեզ փոթորիկներ, դժբախտություններ, դժվարություններ չի պատահի, բայց Աստված մեզ ուրիշ բան ա սովորացնում։ Հիսուսը իր առաքյալների հետ էր, Հիսուսը նավում էր և շատ վտանգավոր էր, որտև ալիքները բարձրանում, լցվում էին նավը և այդ ժամանակ այդ
շարժիչային համակարգները չկային, որ կարողանային նավը դատարկեն, շատ վտանգավոր էր, որ նավը կարող էր իր ծանրության տակ խորասուզվել, այսինքն կործանվեն։ Ինքը նավի հետևի կողմում բարձի վրա քնել էր։ Արթնացրին նրան և ասին, «Վարդապետ, հոգդ չէ, որ կկորսվենք»։ Շատ վատ հարց են տալի։ Օրինակ, իրանք տեսնում են, որ ես իրանց վարդապետը անծանոթ, ծանոթ, հիվանդ, մեղավոր, ինչ կա դրանց սաղին տերություն անում, չէ։ Ես եկի ասում են, ինչ հոգս չես անում, մենք կորում ենք։ Շատ տգեղ հարցը։ Ուրեմն երբեմն մեր կյանքում մենք էլ որպես քրիստոնյա գեշ, անամոթ ու տգեղ հարցեր ենք տալի Տիրոջը։ Տերը թող մեզ ողորմի, հավասարակշիռ պահի, որպեսզի այդպեսի բաներ չանենք։ Վեր կացավ, սաստեց հովին ու ծովին և ասաց, դա դադարիր, լուր մնա։ Ես այս ձևի բան չգիտեմ, ով արեց ձեզնից, ես մի անգամ արել եմ։ Այստեղ, որ երրորդ մաս էինք ապրում, տեսեք այս փողոցի կողմի բալկոնը, ձեռս սենց պարսեցի, այդ ժամանակ տատրակները նոր էին եկել Հայաստան, այդ բանը, ալյուր ծորեն էին բերում, այդ ծորենի հետ եկել էին, այդքան տատրակ չկար։ Ասի, է, տատրակներ, հլե եկեք ստե մի հատ տենամ ձեզ։ Դրանք միշտ մարդկանցից փախնում են, չէ։ Իկան, երկու, չէ, թե իրեք չեմ հիշում, իկան կանգնեցին, ինձ են նայում սենց։ Ես ատեից հասկացա, որ այդ իմ հրամանը վրները ազդել էր, բայց ես երբեք չեմ կարացել հրամայեմ ծովին կամ վանին, բայց մեր մեջ կան մարդիկ, որ աղոտ քարի շոքի համար անձրև եկավ, ես է մազալու հավատքը էլ է, Տերը թող իրանց օրհնի և անընդհատ այդ հավատքը զարգացնի։ Ըստ էմ մի հատ հետաքրքիր վախի տեսակներ կա։ Առաջինը վախում են տարերքից։ Տարերքը շատ դժվար բան է։ Օրինակ այդ նավը, որ պատմեցի, նավով գնացինք հյուսիս, հյուսիս, շատ հյուսիս, 7 օր հյուսիս լողացինք, մեկին ասին նավը չի կարա մտնի նավահանգիս, որովհետև այդտեղ նավահանգիս չկա, պետք է բանը փոքր նավերով գան, ձեզ տանեն։ Այդ փոքր նավերը գալիս են սեպտեմբեր ամիսն է, մեկին տենում ենք այդ փոքր նավերի կողքից սառցը բախված։ Եկե Երևանի տղա, համարդ ասում եմ, ես սեպտեմբեր ամի սառուցները կախվել էր, ես ինչ գործ ունի սառուցը, ասում այս տարի ծմերը մի քիչ ուշ եկավ, տենում ես սաղ նավերը սառուցա, ասես հլը ուշն է։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, ես տարերքը վախեցնողը։ Օրինակ, Հիսուսն ասում է, դուք թերահավատություն, անհավատություն ցույց տվեցիք, որ վախեցաք այդ նավը խորտակվելուց, ուրում ես վախեր կարանի, որ մեր անհավատության կամ թերահավատության կամ ոչ ճիշտ հավատալու արդյունքն են։ Վերջը, մի քիչ առաջ գնանք, ես Հիսուսը վերակենում ուղակի տարերքի հետ, այդ հոթորիկի և այդ ուժեղ ալեկոցության հետ խոսումա։ Լտես ինչ է ասում նրանց, ունց որ հրամայմա։ Դադարիր, լուր մնա։ Ուրեմն մենք կարանք դադարենք, ասենք դադարի, էյ շոգ, արի մի հատ թող գնաս տեից, բայց վախում ենք երբեմն ասենք, որտեղ ասում ենք կարողա մրգերը չհասցնեն։ Եվ այդ չեմ ամտես փոթորիկի ձեն, այստեղ քիչ անում, մեկ-մեկ զեյթուն անում, ձեները անում,
ասմա լուր մնա, փոթորիկը չի կարալ մնա, պտի փոթորիկը դաթարի։ Եվ իս աշակերտները, որ ես բաները տենում են, Հիսուսից են բախենում, շատ հետաքրքիր է, ասմ է լավ, իս ովա, ուրեմը դրանից առաջ Հիսուսը մարդկանց մեղքերին թողություն տվել, Հիսուսը հրամայել է կիսամեր ծանր հիվանդություններով, իրանք տեսնում են, չէ, այդ մարդիկ ոտք են կանգնել, լավացել են մի րոպեում, այս Ֆրանսիայի Լուրդում, որ հրաշքները սկսեցին, պետությունը շատ հանճարեղ պետություն է, էլի Աստված թող իրանց օրհնի, 10 հոգեանոց բժիշկների կոմիսիա սարքեց, 5-ը քրիստոնյա, 5-ը անհավատ, չեն հավատում, որ Աստված կա, և սրանք ինչ են տենում, ես գայլախ չեմ, ես մի անգամ եմ տեսել, ես գեշվանա էլ, այդ հակում են, որ չերևա, ես մի իսպան ստեջկա, ոսկորը պտած, տեսել եք, հա, այդ լավան չէ էր է մի խոսկը, ես գալիս են այդ 10 հոգին նայում են, ստորագրում են, որ եսի գայլախտա, մի քանի ժոպեից ես նույն մարդը գալիս է, ասմա նայեք, բուժվելը, սրանք նայում ստորագրում են, որ լավացել է տենց հազարավոր հիվանդություններ, հիմա բուժվեցին, հիմա ես մտածում եմ, այդ ոսկորը ոնց կարա մի րոպեում լավանա, չի կարա, մենակ ոսկոր ստեղծողը կարա հետի բժշկին, մի րոպեում կամ մի քանի րոպեում կամ 5 րոպեում կամ 10 րոպեում, սրանք այս առաքյալները երբ որ տեսան տարերքին փոթորիկին հրամայումը և ասմա լուր մնա, դաթարի, այս փոթորիկը, այս ալեկոծությունները իրան լսում են, սրանց մոտ գերբնական աստվածային վախ եկավ, ով է Հիսուսը, և մենք ժամանակ առ ժամանակ այսօր ուրիշտեղ էլ կնայենք, պիտի ես հարցը տամ, ով է Հիսուսը, Հիսուսը զորություն ուշ չի, աստվածը մահմնով հայտնված, ես երեկ եղբարակցության պատմությունն էի կանանում, մի գլուխ էլ ուզում էի ավարտել, շատ մեծ գլուխա, կարծեմ մոտ 70 էջը, և ես բանի մեջ շատ հետաքրքիր մի հատ միտք ծագեց մեջս, երբ որ մեր բողոքական եղբայրների հետ խոսում ենք, ասում եմ ես Եղիսաբեթը, ասում եմ էսի չլուխ բանա, միծ բանա, իմ տիրոջս մաման եկել է ինձ տենալու, աստացածին է մի քիչ հետո ասմա ինձ երանի պտի տան բոլոր ազգերը, չէ, հիշում եք, ես ես մարդուն հարցնում եմ, ասում եմ դու երանի տվել ես աստվածամորը, ունակ մեր մեջ Հիսուսը հավատքով ապրում, չէ, բայց աստվածամոր մեջ իր ամբողջ աստվածային էությամբ էր ապրում, ես ասում եմ երանի քեզով աստվածածին, դու ասում ես, այս մարդը շշկրվում է, որ ասի ասում եմ սուտը, չի ասում, որ ասի չեմ ասում, կասեմ բա դու ինձ ասում է իր աստվածաշնչով ծույց տուր, ես մեղագամ իմ սխալի համար, ես կեզ աստվածաշնչով ծույց եմ տվել, ինչի չես մեղագալի քո սխալի համար, օրինակ դու ասում ես վերանը չի բռնում, ասես տիրամայր, բայց այս մարդիկ տիրամայր են, ասես իրան, հասել եք բանա, հլը փորձեք, խոսեք մարդկանց հետ, ինքան ամոթ բանա, և այս ամոթից Աստված ինձ դասեր սովորեցրեց, որոնք ես ուզեցի կյանքովս կիրառել, ուրեմն այս երկրորդ վախը ժամանակ առ ժամանակ մենք պիտի կենթանացնենք մեր մեջ, որպեսզի կարողանանք ճիշտ քրիստոնյա Աստծո ուզածի պես քրիստոնյա լինենք. Այսօր եկեղեցին ես Տիրամոր գոտու մասին ես տեղում կարդում է մի շատ հետաքրքիր բան,
առաջ երկրորդ Կորինթացից առաջի գլուխ, ուզում եմ մի քիչ կարդանք իրար հետ, շատ հետաքրքիր տեղ է։ Այս Փոթորիկի պատմության մեջ մի շատ վտանգավոր բաներ կա, որ առաքյալները անում են, գալիս են Հիսուսին, ասում են, դու վարդապետ, հոգսը չի, որ կորչում են։ Ուրեմն, այս Հիսուսը գնան, օխտավոտարին բուժմա, ոչինչը, ուրեմն, ձեզ պտի ինքը ասել, հա, թող կործանվեն գնան, ինքն էլ ձեր հետ էր կործանվելու։ Այսինքն մեր մտածողությունը երբեմն չի առողջ տրամաբանությանն էլ հակառակը, երբ որ Աստծո մեծամեծ գործերին մենք երես հանդիպում ենք։ Բայց միշտ հիշեք, այս ամեն բանից հետո Հիսուսի կյանքի մեջ միակ հետևանքը ընկնում էր մեծ խաղաղությունը։ Այս Շենուտա հայրապետի գիրքն էի կարդում, ասում է, որ գրմես մի հատ բարձր սար աղոտք ես անում, ոնց որ Աստուն ավելի մոտի կլներ, ասես բաներ ասում, այս խաղաղության մեծությունը մենք կարող ենք ամեն օր տեսնել, որովհետև աստվածային ծագում ունի։ Ուրեմն այս Պողոս առաքյալը, երբ որ նամակ է գրում Կորինթոսին, շատ հետաքրքիր բան է ասում, անոն հոր և որդվոյ ոգնի սրբ ամեն, Պողոս Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալ և Տիմոթիոս մեր եղբայրը Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցուն, Աքայայի մեջ եղող բոլոր սրբերին, շնորհք և խաղաղություն ձեզ Աստծուց մեր հորից և Տեր Հիսուս Քրիստոսից։ Չհետաքրքիրը, առաջի բանը, որ առաքյալը օրհնությունը հաղորդում է քրիստոնյաներին, Աստվածային շնորհն ու խաղաղությունն է։ Մեր կյանքի մեջ մենք երբեմն հայտնաբերում ենք, որ խաղաղ չենք։ Սա մի ազդակը, նշանը, որ մենք ամուր կարչենք Աստծուց, այնքան կարչենք, որ խնդրենք, որ Աստվածային զորությունը իջնի մեր վրա և այդ խաղաղությունը ապահովի։ Երբեմն իրադարձություններն են տարբեր ձևի մեր վրա հարձակվում, դրսի դեպքերը, այս վարորդ այսօր գալիս էինք, ասում է, ինչ ես մտածում ամուր սարի մասին։ Ասի 400 հատ Երևան Հայաստանում ամուր սար, 400 հանք կա, բոլորը անօրեն ձևով շահագործվում են։ Չեմ էլոր մեկին հարցրի մեր եղբայրներից, եղել էր այդ բանում, տուֆի հանք, ամենաանմեղ հանքն է թվում, չէ՞։ Ոնց փոշիա դուս գալի, ոնց հեկտարներով տուֆի սենց մանր կտոր տանկների զանգված են սարքե։ Ի՞նչն է լավ, ո՞րն է լավ, բայց սա հանքերը դադարեցնենք, այդքան մարդ ի՞նչ պտի ուտեն և ապրեն, մենք վրասկան ժողովուրդ ենք, մենք շատ ենք սիրում շտապելը և դա կարա մեզ կործանարար լինի։ Երբ որ սրտիդ մեջ տեսնում ես դու անխաղաղ ես, Աստված մարզանքի նման ուզում է մեզ վարժեցնի, որ Հիսուսի խաղաղությունը, որ ամեն մտքից դատողությունից վերևա, մենք խնդրենք, որ գա մեր սրտերի մեջ։ Ես մի անգամ էլ եմ ձեզ պատմեմ, մի օր մեզ տարան Լեննականի կողքը, վարժարան կա, որտեղ զինվորականներին վարժեցնում են։ Մեզ մցրեցին այդ փոսերի մեջ, խրամատների, ասին մի վախեք, հեսա տանկը կգա ձեր վրա, հենց տանկը կգա, դու գլուխներդ կախեք, որ գլուխները չկտնի տանկին։ Իսկ տանկերը իկան կանգնեցին, որտեղ շատ զինվորներ կային, ոտեղ կանգնեցին, գռոցրին, դռոցրին, ձեներ հանեցին, հետո մեզից ուզում էին այդ վախը հանեն տանկին,
ասեն տանկը այդքան էլ վտանգավոր չի, հենց կգնա հետևից մի հատ քար կցեք, բայց հիշեք, եթե այդ քարի տեղը դուք ական կցեիք, նռնակ, ակատանկային, տանկը կպայթեր, ոչ չնար։ Այսինքն վարժանքներ էին անում, որպեսզի մենք կարողանանք մեր մեջից այս վախը հանենք և կարողանանք Աստծոն հուսանք։ Երբ որ այս խաղաղությունը մեր մեջից պակասում է, սիրելիներ, մենք պետք է սովորենք Աստծոն կանչել։ Մենակ թե չկանգնենք աշակերտների նման, ասենք, Հիսուս, հոգը չի, որ ես կորում եմ, այդով եմ, ո՞ր ես կորում։ Աստված քեզ խոսք է տվել, ասել է, մեռնես էլ հարություն առնել եմ տալու, ինչից ես վախենում։ Դու այսօր կանչի, թող Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից, գաղափարից, ամեն բանից բարձր է, մեր սրտերի մեջ հաստատ, 100% գա և հաստատվի։ Ինչ իմանամ, որ ես Աստծո խոսքին վստահում եմ։ Օրինակ, եթե այս վարժանքները, որ մեր հետ ելնում են, փոքր բաներից մենք հուզվում ենք, կամ մեր ընտանիքի անդամներից բարդություններ ենք տեսնում, որ մենք երբեք չենք սպասում և հուզումներ ենք ապրում և այլն, և խնդրում ենք Տիրոջից, որ գա իմ սրտի մեջ իր խաղաղությունը հաստատի, ինչով է կարևոր։ Աստված ասում է Պողոսի միջոցով, որ աստվածային շնորներն էլ պետք կան։ Շնորի մասին մի քանի բան ասեմ ու գնանք առաջ։ Շատ կարևոր է, որ մենք այդ շնորները մեր իմացած շնորները մենակ չլնեն։ Օրինակ, ես աղոթում եմ, ինչ կրնի Աստված, ինձ օրհնի ամեն երկնային օրհնություններով։ Ես նախորդ չեմ իմանում, որն է այդ երկնային օրհնությունը, բայց ես մի քանի բան գիտեմ, օրինակ, խելացի վկայելը, ես չգիտեմ, այստեղ նստողներս, եթե տարին մի հոգու քարոզեինք և գար աղոթատեղ, այսօր մենք 100 այսքան կլնեինք, հաշվենք, մի տարում կրկնակի, երկու տարում քառակի, հա, 3 տարում կլնեինք 8-նապատիկ, հա, անիմաստ մեծ թվեր, ուրեմն մենք տարին մի անգամ էլ մարդկանց չենք կարող հրավիրենք, ուրեմն այս վկայության հոգին մենք սպանել ենք, ինչի համար, որովհետև մենք վկայում ենք այդ մարդուն թողում, ուր ուզում է թող գնա, հարգում ենք մարդու ազատ կամքը, շատ էլ լավ ենք անում, շատ ճիշտ դիրքորոշում է, բայց այդ մարդու համար աղոթք չենք անում, Աստված այդ մարդուն բերել էր, որ դու խոսեիր, ինչի նրա հետևից չես գնում, աղոթքով հետապնդես, մինչև այդ մարդը դարձի գա։ Սա նշանակում է, որ մենք Աստծո շնորները տարբեր ձևի ենք ընկալում, սիրելիներ։ Երբ որ ես աղոթք եմ անում, լցրու ինձ քո Սուրբ Հոգիով, Աստված երկրային օրհնություններով է լցում, և այդ երկրային օրհնությունները երբեմն հեչ իմ իմացածը չեն։ Օրինակ Պողոս աղոթք էր խնդրում, որպեսզի այդ մարդիկ, իրեն շրջապատող մարդիկ, այդ չարախոսները չկարողանան այդ շատ ազդեն եկեղեցու վարքագծի վրա, ինչի համար, որտև եթե եկեղեցու վարքագծին ազդեին, ավետարանը չէր գրվի, չէր կանոնացվի, առաքելական հավատամքները չէին ձևակերպի, և այսօր մենք փուչ և դատարկ բաների իրի կարչեինք, Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն, սա մեր վստահությունը, մեր ապահովությունը շատ կոնկրետ է դարձնում, որ իմ վեմս, իմ ամրոցս, ով է անձը, և այդ անձը Հիսուս Քրիստուսն է։ Օրինակ, խաղաղությունը վերացել է, չէ, ինչի՞ չես աղոթք անում։
Ես մի օր մեր քույրերից մեկին ասեցի, ինչի՞ չես աղոթքանում, ասես բերանս չի բացվում աղոթքանեմ։ Ասի կարթա, հայրմերը կարթա, ուրիշ աղոթք կարթա, մեր բոլորիս հետ չարը տես գործեր բռնում ա, մենք թույլ չարին պետք է տեղ չտանք։ Սատանային ասում ա հակառակ կանգնեք, ոչ թե թույլ տվեք, որ սկսի ձեզ ղեկավարի։ Մի հետաքրքիր օրհնության ձև էլ կա, որ ուզում եմ այստեղ կարդանք։ Օրհնյալ լինի Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, գթության Հայրը, մխիթարության Աստվածը, որ մեզ մխիթարում է մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարող լինենք մխիթարել նրանց, որ ամեն տեսակ նեղությունների մեջ են, այն մխիթարությունով, որով մենք Աստծուց մխիթարվում ենք։ Օրինակ, եթե ես նեղություն չեմ գրել, մեկը նեղությունների մեջ է, ոչինչ ասում եմ, կանցնի բան, ինչը կանցնի, ուշի բանի չի անցնի, կարող ավելի մեծանա։ Բայց Աստված մեր մխիթարության Աստվածը, որ եկել է ինձ մխիթարել, հա, այդ մխիթարության Աստվածը կարա նույն ձևի նրան էլ մխիթարի։ Դրա համար մենք երբեմն նեղություններ ենք կրում։ Ուրեմն նեղություններ կրելուց մենք չպետք վատանանք, մեզ մխիթարության Աստծուն պիտի դիմենք։ Ինչ մասնալու բան ասեմ։ Ինչպես Քրիստոսի չարչարանքները մեր վրա շատ եղան, նմանապես Քրիստոսի ձեռքով մեր մխիթարությունն էլ շատ եղավ։ Եթե նեղություն քաշենք ձեր մխիթարության ու փրկության համար, եւ թե մխիթարվենք ձեր մխիթարությանը ու փրկության համար, որ տոկակ համբերելով այն չարչարանքներին, որոնցով մենք էլ չարչարում ենք։ Ես մի քանի օր առաջ, արդեն մի շաբաթ էր, ինչ մեր քույրերից մեկը շատ մեծ նեղությունների մեջ էր։ Ես իրան մի հատ հետաքրքիր բան ասեցի, ասի, դու հիմա մտածում ես, որ դու մեծ նեղություններ ունես, չէ՞, բայց դու գիտես ուրիշը ինչ նեղություններ ունի, չէ՞, ինչի՞ չգիտես, հենց այդ մխիթարությունները կարողանաս Աստծուց վերցնել և մխիթարվել, Աստված քեզ մարդիկ կղրգի, որոնց դու կարաս մխիթարես։ Ես մեր մեջի ամենաշատ ծանր վիճակներով անցնողը Սուրբ Պողոսն էր։ Ասում է, ես մխիթարվում եմ, ծանոթանում եմ մխիթարող Աստծուն, որպեսզի ձեզ էլ կարողանամ օգտակար լինեմ։ Ուրեմն, Տերը թող մեզ այս գիտակցությունը տա, որ ամեն խաղաղության ու շնորի այս հոգին, որ գալիս ա մեր մեջ, եթե մենք կորցնում ենք Աստծո խաղաղությունը, որ մտքից ու գաղափարից գերազանց ա, խնդրենք Աստծուն, սովորենք Աստծուց խնդրել, որ այդ խաղաղությունը, Աստվածային շնորը, այդ մխիթարության Աստվածը մեր մեջ վերականգնվի, որպեսզի փառավորենք իր Սուրբ անունը։